Nikol Paşinyan'ից փող հրապարակի դե 19 թվականին գիտենք ինչ են առաջարկել եւ ընդհանրապես իր համար ո՞րն է նշալ ժողովը նշում է որ բանակ Շատեն հարցազրույցի ա վերած հասկանում եք չէ իսկ հայկական արաբեսե կարգավորման շրջանում բանակցի շրջանում հայեցական լուսան ճանաչման հարցի գործընթացը ի՞նչ փուլում է ձեզ իշխանությունները այդ գործընթացը առաջանում են դեպի ուսականատես չեք եղել դուք նորեկ եկել Հայաստան Մտովի վերադարձեք 13 դիր, 14, 15 դիր, ձեր հարցի պատասխանը դուք ստանաք։ Լավ, շատ լավ։ Հաջորդ 68-ը մի հարգելի հետևորդներ, նշենք